Վերակառուցվում է Մարտակերտ ներքին հորաթաղ Ծաղկաշեն Վարդադոր ճանկաթաղ ավտոճանապարհը։ Հունիսի կեսերի չինարարները հիմնականում հողային աշխատանքներ են իրականացնում։ Գործող երթևեկելի հատվածը փոքր է, շատ դեպքերում տեսադաշտի խնդիր ունեն վարորդները։ Ճանապարհի ընդհանուր երկարությունը 27 կիլոմետր է, երթևեկելի մասի լայնությունը 6 մետր, գումարած 1 մետր կողնակներ երկու կողմից։ Ճանապարհը նախատեսվում է ավարտին հոկտեմբեր 22-ին, բայց մենք ձգտում ենք ավելի շուտ։ Ավելի արագ, բայց որակյալ ճանապարհ կառուցելու համար քաղաքաշինության նախարարությունը 3 ընկերություն է ներգրավել։ Ծրագիրն իրականացվում է Հայաստան համահայկական հիմնադրամի ֆինանսավորմամբ։ Ասֆալտապատ ճանապարհը գյուղական համայնքների զարգացման կարևոր նախապայման է, ասում է հիմնադրամի փոխտնօրենը։ Համայնքները մեծանալու են եւ ավելի ու ավելի մեծ համայնքներ են կունենալու եւ այդ համայնքները իրենց զարգացման ճանապարհ հատվածի եւ ենթակառուցվածքների իրականացման ավարտից հետո ավելի մեծ համայնքներ կլինեն եւ ավելի բարեկեցիկ եւ հարմար մեր հասարակության համար։ Աշխատանքների ընթացքին Արարատ Խալղաթյանը տեղում ծանոթացել է քաղաքաշինության նախարար Արամ Սարգսյանի հետ։ Ներքին հորաթաղը Մարտակերտին կապող 3.7 կիլոմետրանոց ճանապարհն արդեն ասֆալտապատ է։ Աշխատանքները ըստ ժամանակացույց գրաֆիկի ընթանում են։ Ներկա պահին բնականաբար կան խնդիրներ, որոնք խնդիրներ առաջանում են աշխատանքների ընթացքում։ Մենք ամենօրյա աշխատանքի շնորհիվ կապալարուների հետ ամեն անգամ քննարկում ենք ինչ-ինչ խնդիրներ, եթե նախագծային փոփոխություններ լինում է, տեղում կազմակերպում ենք եւ չենք խոչընդոտում հետագա շնորհական ընթացքին, որպեսզի ավելի արագ ընթանա։ Ծրագրի արդյունքում նաև Ստեփանակերտ-Մարտակերտ ճանապարհը կկարճանա։ Շուրջ 6.5 կիլոմետր նոր ճանապարհ են անցկացնելու։ Նախատեսում են հոկտեմբերի սկզբին ասֆալտապատման աշխատանքներ իրականացնել։ Բոլոր ուժեր եւ միջոցները կան, որպեսզի սահմանված ժամանակում հասցնենք ասֆալտապատել։ Ունենք բոլոր միջոցները, տեխնիկաները, հասցնելու ենք սահմանված ժամանակում կառուցել ճանապարհը։ Ճանապարհի շինարարությունն իրականացնում են Քարավան Վերածնունդ եւ Ճանշին ընկերությունները։ Նարեկ Սահակյան, Տիգրան Սարգսյան, Օր լրատվական։